Լոռու մարզի արևածագ գյուղում այս տարի կարտոֆիլ շատ ցանել են, քիչ ստացել։ Բերքահավաքն արդեն սկսվել է, կարտոֆիլը դաշտերից տուն են բերել, մեծ ու փոքր են անում, լցնում պարկերը շուկա տանելու համար։ Արևածագը, կամ ինչպես ժողովուրդն է ասում, Ղաչաղան գյուղը, Լոռու մարզում հայտնի է իր որակյալ կարտոֆիլով։ Շուկայում արևածագի կարտոֆիլը գնորդի չի սպասում, սակայն ջրի ու բարարտանյութի պակասության պատճառով բերքի քանակը գյուղացիներին չի գոհացնում։ Կարտոշկի հիմնական շատ մասը 70% փթացած գալի, ժողովուրդը չեն կարացել ջրեն, հողերը չորացել, աճկճկոտելա, բերքը նորմալ չի լում, հանացնել տրակտորը ջարդումա, պիտանի չի լում։ Իր ունեցած վարելահողից Ռիմա Սարգսյանն ամեն տարի 15-ից 20 տոննա կարտոֆիլ է ստացել, այս տարի սակայն նախկինում ստացած բերքի կեսն է սպասում։ Ինքս ցանել եմ 7000 մետր, բայց հույս չունեմ, որ գոնե 7 տոն կունենամ այդ կարտոշկից։ Գցեմ ենք հողը, ասում եմ, դիկանեմ, կամ կլի, կամ չի լի։ 1 հեկտար հողատարածքը վարել ցանելու համար Արսեն Սողոմոնյանն ընդհանուր առմամբ 1 միլիոն դրամ է ծախսել։ Կարտոֆիլի սերմը նախորդ տարվանից է պահել, սակայն վարելիքի, պարարտանյութի ու ընթացիկ այլ ծախսերը հոգալու համար բանկից վարկ է վերցրել։ Ինչքան է կարտոշկա ցանը։ 1 հեկտար։ Ինչքան է կստացե։ 12 տոն։ Դա նորմալ է, ասենք։ Ինչքան եք սովորաբար ստանում։ Սովորաբար 18-ից 20 տոն եք ստացել։ Որ հողին չես կամ նորմալ սնուցես, պատճառը որը սերմդ մանրալայում չես կարող անես, պատճառները է դա։ Ջուրը չես կարող ժամանակին տանես։ Ջուրն են ձևի գին են դրել, որ չես կարող այդ գնով հասցնես, մինչև պետք է 1 կիլոմետր ջուրը բերես, մի սուտ կասմաքես ջուր եմ տալու, մինչև կիլոմետրը պետք է հասցնես հողի մոտ, արդեն այդ ժամանակը անցնում է։ Մթերքների գները թանկացել են, արևածագցիներն էլ պատրաստում են թանկացնել նաև կարտոֆիլի գինը։ Եթե պիսոկը դարելա 500 դրամ, կարտոշկին կարող է դառնա 50 դրամ։ Դի կարտոշկին էլ ինչ-որ մի հատ մի բան արցունավ այդ առավելություն ունեն, որ ես կարողանամ այդ պիսոկը գնեմ էլ։ Էլի կթանկացնեք։ Ահա, եթե իրանք թանկացնում են, մենք ինչ ենք թանկացնում։ Գրեշն իրանց ինչ ներկացնա, որ 1000 դրամ են ասում կիլո։ Արևածագցիներն ասում են, որ եթե Լոռու մարզում հատուկ գյուղացիների համար նախատեսված գյուղատնտեսական մթերքների շուկա լինի, գյուղացին իր բերքը կվաճառի, գյուղմթերքն էլ ավելի էժան կլինի, արդյունքում կշահի թե գյուղացին և թե գնորդը։